Անկախության սերունդ նախաձեռնությունը, որ ձևավորվել է նախորդ տարվա ամռանը, պատրաստվում է մասնակցել խորհրդարանական արտահերթ ընտրություններին։ Նախաձեռնության անդամները Հայաստանի տարբեր բուհերի ուսանողներ և ակտիվ երիտասարդներ են։ Ինչպես իրենք են ասում, հավաքվել են, քանի որ երկրի ճակատագրով մտահոգ են։ Նախաձեռնության նպատակը ցուցակագրել ներկապային Հայաստանում առկա խնդիրները ու դրանց վերաբերյալ տալ երիտասարդության ու անկախության սերունդի կարծիք։ Դրանց լուծման վերաբերյալ առաջարկություններ անել, ինչպես նաև դրանց լուծման ճանապարհային քարտեզներ ներկայացնել տվյալ խնդրի լուծմամբ զբաղվող ոլորտի ներկայացուցիչներին։ Նախաձեռնությունը դեռ հստակ որոշում չի կայացրել, թե ինչ ձևաչափով կմասնակցեն ընտրություններին։ Սա պայմանավորում են նրանով, որ դեռ անորոշ են ընտրությունների նշանակման մասին հայտարարությունները։ Կուսակցություն կլինի, թե դաշինք դեռ վաղ է ասել։ Ներկայում հանդիպումներ, քննարկումներ են ունենում տարբեր քաղաքական ուժերի հետ։ Երկրի քաղաքական դաշտում ռացիոնալ ծրագրերի ու ռացիոնալ մտածելակերպի, ռացիոնալ պայքարի վակում կա, բացակայություն կա։ Այդ վակումը մենք փորձում ենք լրացնել հենց այն մոտեցմամբ, որ քաղաքական դաշտը բերենք հենց այդ ռացիոնալ մոտեցումը։ Դրա համար ԿԱՊԱԳ-ը Հայաստանում նախ միջոցառումը, որ կազմակերպեցինք, առաջ քաշեցինք հիմնականին բացերը, որոնք առկա են մեր ռացիոնալ ռազմավարական ծրագրերի մասով, որ ոչ մի քաղաքական ուժ չի խոսում։ Խորհրդարանական արտահերթ ընտրությունները Հայաստանում նախատեսվում են հունիսի 20-ին։ Առաջիկայում հնարավոր են նաև քաղաքական նոր հայտեր ու դաշինքների ձևավորում։